Հայաստանի Հանրապետության երկրորդ դեմքը արդարացնում է ադրբեջանական էթնիկ զտումները։ Այս հարցն են տալիս հասարակական քաղաքական շրջանակներում ազգային ժողովի նախագահի վերջին հարցազրույցից հետո։ Ուրփաթե Սիմոնյանը հարցազրույց տվել Ազատություն ռադիոկայանին, պնդել, թե Ադրբեջանը չունի լեգիտիմ իրավունք Հայաստանից տարածքներ օկուպացնել, բայց Արցախի վրա հարցակվելը այլ հարց է։ Հարցակվել Ղարաբաղի վրա եւ Հայաստանից տարածքներ օկուպացնել իրավունքի տեսակետից Ադրբեջանը արեց Ղարաբաղում մի գործողություն, որի տակ ինքը ուներ առնվազն 3-4 ՄԱԿ-ի բանաձև։ Ազգային եւ պետական դավաճանությունն է եւ գիտեք, եթե նրանց կարճամտությամբ կարծում են, նրանք իրենց կարճամտությամբ կարծում են, թե վաղը կամ այսօրը պիտի քաղաքական պատասխանատվություն չկրեն դրա համար, խորապես մոլորված են։ Հայաստան խմբակցության պատգամավորը պնդում է, Սիմոնյանի հայտարարությունը Ադրբեջանի ցեղասպան քաղաքականության լեգիտիմացման փորձ է։ Այս իշխանությունները, այս քաղաքական թիմը իշխանությունը իրականացնող լինի Նիկոլ Փաշինյանը կամ նրա այլ թիմակիցները, ըստեյության կատարում են ամենասարսափելին։ Իրենք մտել են Ադրբեջանի փաստաբանի դերակատարության մեջ։ Տեղահանված արցախցիները զարմանքով են ընդունել Հայաստանի քաղաքական բարձր ղեկավարության ներկայացուցիչ պնդումը։ Ալեն Սիմոնյանի այս վերջի հայտարարությունը, որը որ իրականությունից շատ հեռու է, ուղղակի զարմանալի էր, թե ոնց է կարելի այդպիսի ոնց անեն, որ կոպիտ բարձ չօգտագործեն, բայց դե այդպիսի անհեթեթ հայտարարություն։ Ինչու է Հայաստանի ազգային ժողովի նախագահը արդարացնում ադրբեջանական ագրեսիան, չեն հասկանում իրենց տունը Արցախում թողած հայերը։ 4 ռեզոլյուցիան իրավունք հատվել ադրբեջանին ինչ որ գործեր անի։ 4 ռեզոլյուցիայի ի՞նչ է գրած, որ իրավունք ունեն մտնեն Հադրուտ, որ Ասկերյանի շրջանները բանանեն, զավթեն։ Իրականում հայերը լեգիտիմություն չունեին ապրելու Հադրութում, Ասկերանում, Ստեփանակերտում։ Այդպես պետք է հասկանալ Սիմոնյանի միտքը, որով նա փորձում է բացատրել, թե ինչու աշխարհը մեր ուզած ձևով չարձագանքեց 44-օրյա պատերազմին։ Տեսեք, օրինակ մենք շատ նեղ սրտում ենք, երբ որ Ղարաբաղյան պատերազմը երկրորդ սկսվեց, թե ինչի աշխարհը մեր ուզած ձևով չէր արձագանքում այդ պատերազմին, հա։ Իսկ պատճառը նաև լեգիտիմության պակասն էր, մեր կողմի լեգիտիմության պակասն էր։ ՄԱԿ-ի 93-ի բանաձևերն է հիշատակում Ալեն Սիմոնյանը։ Դրանց հիմնական պահանջը կրակի դադարեցնումն ու բանակցությունների վերսկսումը Ադրբեջանը խախտել է։ Ադրբեջանը չի հետևել բանաձևերի կոչին, ուղիղ բանակցություններ սկսել հակամարտող կողմ Լեռնային Ղարաբաղի հետ։ Ըստ այդ բանաձևերի հակամարտության կողմ չէ Հայաստանի Հանրապետությունը եւ ընդամենը պետք է ազդեցություն ունենա հակամարտության կարգավորման վրա։ Ամենակարևորը, հակամարտության աշխարհագրությունը չպետք է մեծանա եւ արևանները չպետք է ընդգրկվեն։ Ադրբեջանը չնայած խախտել է բանաձևերի պահանջները, բայց 3 տասնամյակ դրանք շահարկելով անօգուտ փորձեր է արել աշխարհին համոզելու, թե այդ բանաձևերով ՄԱԿ-ը Արցախը ճանաչել է Ադրբեջանի մաս։ Հիմա նույնը Սիմոնյանն է փորձում պնդել։ Որևէ մեկը ազգերի ինքնորոշման իրավունքը դուրս չի նետել Արցախցին, որը 3000-ամյա իր բնորանում անընդմեջ, անընդհատ գոյություն ուներ եւ ընտրությունների ճանապարհով ձևավորել էր իշխանություն եւ ինքնորոշվել էր, ըստ էության խաչքաշել այս իրականության վրա, սա նշանակում է ծառայել ագրեսոր ցեղասպանին։ Աշխարում էլ միանշանակ չի ընդունվի հայ իշխանականի հայտարարությունը, կարծում է Լիլիթ Գալստյանը։ Ցայտնոտ առաջացնում, որ երբ ուժի իր արման սպառնալիքով հարցեր լուծելու անթույլատրելիության մասին է խոսվում, տարօրինակ է դիտվելու ցեղասպանության ենթարկված ազգի խորհրդարանի խոսնակի հայտարարությունը։ Ալբերտ Սերոբյան, Կարինե Մանգասարյան, Նորայր Շարբաթյան, Հելուր։